Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը եթերում Ռևյուն, զրուցակիցս Կովկասագետ հայկական նախագծի համահիմնադիր Կարեն Իգիթյանն է, բարև ձեզ, պարոն Իգիթյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, հերթական անգամ Եվրախորհրդարանը Հայաստանը պահել է իր ուշադրության կենտրոնում, երեկ ընդունել բանաձև, որտեղ խոսվում է այն մասին, որ Հայաստանը կարող է, այո, Եվրամիության անդամության թեկնածության հայտ ներկայացնել, Հայաստանը ներկայացնող Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարության նիստի ուղիղ եթերում հայտարարեց, որ Եվրախորհրդարանի բանաձևը առիթ է քննարկելու Հայաստանի ապագայի տեսլականը, նման ուղերձները հանրային լայն քննարկման կարիք ունեն։ Նախ, ինչով եք դուք պայմանավորում Եվրախորհրդարանի բանաձևի ընդունումը հենց այս ժամանակահատվածում և հաշվի առնելով, որ այս բանաձևը ընդունել է մի խորհրդարան, որը հունիս ամսին լուծարվելու և ցրվելու է, մենք ինչ ակնկալիք կարող ենք սրանից ունենալ, խնդրեմ։ Նախ պետք է սկսենք նրանից, թե երբ սկսեց այս գործընթացը և ինչով էր դա պայմանավորված։ 22 թվականին Պրահայում, իսկ հետո Բրյուսելում, իսկ հետո արդեն 23 թվականին Գրանադայում Փաշինյանը, եւ որ մի քանի փուլով ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, եւ նաեւ այսպես կոչված անկլավային գյուղերը ճանաչեց Ադրբեջանի մաս, այդ 86-600-ը, եւ այլ, այդ ամենը եղել է Եվրոմիության հետ համագործակցման այդ շրջանակներում։ Հիշում ենք, որ Շարլ Միշելն էր մասնակցում, եւ այլ։ Կարող ենք ենթադրել, որ սա քաղաքական պահանջ կար Եվրոմիության կողմից, որը Հայաստանի գործող կառավարությունը լիովին կատարել է, այսինքն ճանաչել բոլոր հարևանների հետ այդ հարցերը լուծել, ճանաչել իրենց սահմանները, որևէ պահանջներ չունենալ Արցախի պահով եւ այլը, ու գնալ հակառուսական այս ճանապարհով, որը իհարկե հիշում եք մի քանի օր առաջ, որ իրար տեղ չտալով Հայաստանի գործող կառավարության ներկայացուցիչները Գրիգորյան, Արմենը, Սիմոնյան, Ալենը, Փաշինյան, Նիկոլը հակառուսական, այսինքն իրենց հարցազրույցներով, ելույթներով ոնց որ մրցակցության մեջ էին մտել, երևի սա նրա մասին էր, որ արևմուտքում իրենց ասել են շատ հստակ. Ինչքան որ արել եք, լավ եք արել, այդ, բայց դա քիչ է, պետք է ուղիղ դուրս գաք Ռուսաստանի դեմ։ Հիմա մենք այդ գործընթացն ենք տեսնում։ Բայց տեսեք, պարոն Իգիթյան, դուք ասում եք հակառուսական ալիք, եթե լիներ մի այնպիսի խորհրդարանի կողմից ընդունված բանաձև, որը չի ցրվելու հունիս ամսին, գուցե Հայաստանում նույն օրինակ հակառուսական ալիքը գեներացնողները համարձակություն ունենային, հույսեր կապեին, բայց այս մարդիկ հունիսին գնալու են տուն, ինչպես Շարլ Միշելն է գնալու տուն, հա, գալու են նոր խորհրդարան, այդ նոր խորհրդարանի դիրքորոշում իրենք դեռ չգիտեն, ինչով է պայմանավորված այս մեծ ակնկալիքը այս բանաձևից, չէ՞ որ իրենք տեսնում են, որ Եվրախորհրդարանը իրենց խոստացել է 2.7 միլիարդ, բայց ընդամենը 20%-ն է գումարի դեռ տեղ ասել, իրենք դա հո գիտեն, հիմա ինչու հավելյալ հույս կապել։ Եվրոմիության հետ համագործակցումը ինքը ընդհանրապես երկար է։ Մենք կարող ենք նայել Թուրքիայի օրինակը, որը արդեն հույսը կտրել է Եվրոպա, Եվրոմիության մաս դառնալու։ Մենք կարող ենք տեսնել Վրաստանի օրինակը, Վրաստանը նման բանաձև Եվրոպարլամենտից ստացավ 14 թվականին, եւ միայն արդեն վերջերս նոր դարձավ թեկնածու։ Դառնալով թեկնածու, պաշտոնական թեկնածու, այո։ Ենթադրում եմ, որ մեր դեպքում մի քիչ ավելի արագ ալինելու, որովհետև Վրաստանը կատարել է Եվրոմիության բոլոր տեխնիկական պահանջները, բայց մենք տեսնում ենք, որ քաղաքական առումով Վրաստանի կառավարությունը, որը ձևավորվել է 12 թվականից եւ մինչեւ հիմա այսպես թե այնպես այդ ուժնա իշխանության Վրաստանում, ինքը չի կատարում քաղաքական պահանջները։ Քաղաքական պահանջները հետեւյալ են՝ դուրս գալ Ռուսաստանի դեմ։ Վրաստանը խուսափում է այդ պահանջները կատարելիս, իսկ Հայաստանը ոչ, այսինքն տեխնիկական դեռ շատ կետեր կան, որ Հայաստանը պետք է ընդունի, որ համապատասխանի Եվրոմիության պահանջներին, բայց քաղաքական առումով Հայաստանը շատ ավելի արագ է։ Այսինքն նկատի ունեք, Հայաստանի իշխանությունը չի խուսափի եւ դուրս կգա նաեւ ԵԱՏՄ-ից, մի կառույցից, որի վրա հիմնված է Հայաստանի տնտեսությունը, չխուսափելով դրան կգնան, կամ եթե դուրս չեն գալիս ԵԱՏՄ-ից, իրենք Եվրամիության թեկնածության հայտ կարող են ներկայացնել այդ դեպքում։ Ի վերջո դուրս են գալուս, այսինքն իրանց նպատակն է դա կստացվի, թե չէ, սա երկրորդ հարցն է։
Սա մեծ շատ մեծ հարց է բարձրանում ես ձեր ասացից, բայց ինչի համար են իրենք այդ ամենը անում, որովհետև մենք տեսնում ենք, որ Հայաստանի տնտեսության աճը, իսկ ինքը ահագին աճ ա եղել ես 22 թվականից էսկոմ ընդհանուր առմամբ մոտ 25% տնտեսական աճ հնեան աճելը, ուրեմն արտաքին արևտրային շրջանառությունը 2.5 անգամ ավելացել, շատ մեծ գումարների մասին ա խոսքը, ամեն տարի 22-23 թվականին Հայաստան մտնող տրանսֆերները գերազանցում են դուրս էս եկողին Ռուսաստանի հետ ավելին քան 3 միլիարդ դոլարով, հենց այդ գումարն է, որ մտնում է տնտեսություն և տնտեսությունը աշխատում է հիմա, յուրաքանչյուր պետության, յուրաքանչյուր պետությունը պարտավոր է ապահովի երկրի ռազմական անվտանգությունը և տնտեսական աճը։ Հիմա մենք տեսնում ենք, որ ռազմական անվտանգությունը այսպես թե այնպես ինչ որ չափով Ռուսաստանը դեռ կա այդ ոլորտում, Իրանը կա, արևմուտքը չկա։ Ինչ վերաբերվում է տնտեսական աճին, ապա ստեղ մենք տեսնում ենք միանշանակ Ռուսաստանի դերն է, չնայած այս ամեն ինչին Հայաստանը չի համագործակցում Իրանի հետ ոչ ռազմական, ոչ տնտեսական հարցերում, ու զենքը գնում է Հնդկաստանից, որը ի վերջո Իրանի շատ ավելի հեռու է, քան շատ ավելի հեռու է, մարտի դաշտում փորձված չի, շատ ավելի թանկ է, եւ այլ եւ այլ, բայց արևմուտքը կանաչ լույսը միացրել է Հնդկաստանի պահով եւ կարմիր լույսը միացրել Իրանի պահով։ Հայաստանը ի վերջո եթե շարունակի ազգիցը դուրս է գալու ԵԱՏՄ-ից ու զրկվելու է այդ միլիարդներից, որը հիմա պահում է Հայաստանի տնտեսությունը, ու գնում է դեպի արևմուտք։ Հիմա ինչ է ստանում, ասացիք դուրս է գալու եւ զրկվելու է, փաստորեն դուրս է գալու, նաեւ խնդիր է ունենալու եւ Ռուսաստանի եւ բնական դաշնակից Իրանի հետ, լավ դուրս եկավ, ինչ է ստանում, խոստումներից զատ, հայտարարություններից զատ, ինչ է ստանում։ Այս պայն մենակ խոստումների մասին է խոսքը, այստեղ պետք է այևս մեկ անգամ ֆիքսենք, որ Վրաստանը, որը շատ ավելի շուտ եւ ավելի խորը համագործակցել է Եվրոմիության հետ, ինքը շատ ավելի զգուշ է գործում, որովհետեւ իրանք այդ դառը փորձ ունեն, 2008 թիվը իրանք ունեն, իրանք արդեն ժամանակին դուրս էին եկել Ռուսաստանի դեմ եւ տեսան, որ արևմուտքը ինչ որ չափով ռեժիմը պահեց, Սակաշվիլի ռեժիմը, բայց չօգնեց ոչ Աբխազիայի, ոչ Ասեթիայի հարցում, հա, ու իրանք դրա համար շատ ավելի զգուշ են։ Այսօրվա Հայաստանի կառավարությունը կարծես թե շատ ավելի շատ իրանք գործում են սպասարկելով արևմուտքի շահը, քանց որ մտածում են Հայաստանի շահերի մասին, որովհետև Հայաստանի բնական շահը, բնական շահակիցը դա Իրանն է, զգալի մասով դա Ռուսաստանն է, բայց այն փուլին ենք ասել, որ Ռուսաստանը եւս մեկ անգամ դառնա Հայաստանի շահակից երկիր, շատ մեծ աշխատանք կա անելու, որովհետև մենք հասել ենք մի կետին, որտեղ արդեն գեներացվելա ճշնամանք Ռուսաստանի նկատմամբ, նկատի ունեք։ Իդեպ, երբ անընդհատ իշխանության կողմից ասում են, որ Հայաստանի դեպի Եվրոպա անցումը պետք է հանրության մեջ լայն քննարկման առարկա դառնա, դա կարծես թե նաև արվում է ընդդեմ Ռուսաստանի ալիքը ավելի ուժեղ այսպես գեներացնելու նպատակով։ Նաև, որովհետև ստեղ ընտրության հարց է ստացվում, հա, կամ ստեղ ես, կամ ընդեղ ես։ Նախկինում Հայաստանը փորձում էր եւ քաղաքականություն իրականացնել, որը կարծես թե բոլորը ընդունեցին, բայց հետո տեսանք, որ իրականում այդքան էլ չէին ընդունել, բոլորի դուրը հանդուրժում էին, բայց ոչ թե որ համաձայն էին, հա։ Հիմա այս պահին Հայաստանի գործող կառավարությունը ինքը եւ-եւի եւ-եւով չի գնում, ինքը գնում է կամ-կամ, այսինքն կամ Ռուսաստան, կամ Արևմուտք, եւ ակնհայտ ընտրել է Արևմուտքը։ Մենք տեսնում ենք, որ օրինակ Բրիտանիայի պաշտպանության փոխնախարարը ասում է, մենք Հայաստանին կօգնենք, Հայաստանը եթե դուրս գա հապկից, կունենա ռազմական սպառնալիքներ Ռուսաստանից, ու այդ ժամանակ մենք կօգնենք, այսինքն եկեք բացենք այս մարդու ասած, ինքը ակնհայտ ասում է, Արևմուտքը ուզում է, որ Հայաստանը դուրս գա հապկից, դա հասկանալի է, հեսա Եվրոմիությունը ուզում է, որ գա դառնա անդամ, գոնե տենց մեսեջ ուղարկում են, եթե Հայաստանը դուրս գա հապկից, ապա կունենա ռազմական սպառնալիք, եթե ունենա ռազմական սպառնալիք, այդ ժամանակ մենք կօգնենք։ Հիմա եկեք եւս մեկ անգամ, ինչի համար է Հայաստանը գնում նման քայլերի, եղած ռազմական սպառնալիք, եղած ռազմական սպառնալիքներին ավելանում է եւս մեկ շատ լուրջ ռազմական սպառնալիք։ Նպատակը դրա որն է, եթե Հայաստանի շահերից ենք խոսում, դա ուղղակի նոնսենս է, աբսուրդ է, չի կարող ունենալ Հայաստանը այս նպատակ։ Եթե Բրիտանիայի շահերից ենք խոսում, ապա մենք տեսնում ենք շատ պարզ նպատակ։ Որն է, հա, Բրիտանիայի շահը, նույն Տոյվոկլարը, ինչ ասաց Թուրքիայում, շատ ուղիղ ասաց, որ
ամբողջ արևմուտքի նպատակը, որ Թուրքիան դառնա այս տարածաշրջանի նայողը, Թուրքիան դառնա միջնորդ, իրենք դա են Հայաստանին առաջարկում, այսինքն շատ պարզ ասում են, հարգելի հայաստանցիներ, հույս չունենաք, որ արևմուտքը կգա եւ միջնորդ կդառնա, ձեր խնդիրները կհոգա, ձեր բոլոր խնդիրների դեպքում դիմելու եք Թուրքիային։ Հիմա Մեծ Բրիտանիայի շահը ո՞րն է, որ Հայաստանն ու Թուրքիան իրար հետ աշխատեն, դառնան մեկ բլոկի անդամ, իրենք ինչ են ուզում։ Պետք է հասկանանք, որ այո, արևմուտքի նայողը, ոնց որ դուք նշեցիք, օպերատորը տարածաշրջանում, դա Թուրքիան է, մենակ Տոյվոկլարը չի ասել, օրինակ հիմա արդեն պաշտոնական ամերիկացիք հայտարարել են, որ քննարկում են հայ-ադրբեջանական պրոցեսը Թուրքիա հետ եւ Թուրքիան է զբաղվելու այդ հարցերով, սա եւս մեկ արդեն բաց քարտերով են խաղում, կարելի է ասել։ Մեծ Բրիտանիան ինքը տարածաշրջանի կուրատորն է արևմուտքից, ինքը շատ լուրջ շահեր ունի Ադրբեջանում։ Մեծ Բրիտանիան մինչև հիմա շարժվում է Մակինդերի կոնցեպցիա, որը ինչի մասին է, որ Ռուսաստանին պետք է տարանջատել Եվրոպայից, ստեղծել լիմիտրով կամ սահմանամերձ պետություններ ու ստեղծել այնտեղ կոնֆլիկտային գոտի, որպեսզի Ռուսաստանի ռեսուրսները եւ Եվրոպայի տեխնոլոգիաները իրար չմիանան, որովհետեւ եթե դա տեղի ունենա, ապա ծովային երկրների, այսինքն Բրիտանիայի եւ Ամերիկայի իշխանությունը կվերանա դրանից հետո։ Այսինքն մենք Ուկրաինայի պատերազմը հենց դրա մասին է։ Նույնը իրանք իրականացնում են ստեղ։ Այդ big game հասկացողությունը, մեծ խաղ, որը բրիտանացիք մի քանի 100 տարի է իրականացնում են, էլի դրա մասին է։ Կտրել Ռուսաստանին հարավից, այս առումով բրիտանացիք եւ ամերիկացիք օգտագործում են Թուրքերին, իրանք Թուրքիային իրանց ցավալապաշտական նպատակներին մի հատ վեկտոր են տվել դեպի արևելք, այսինքն ասել են Եվրոպայի հետ էլ գործ չունեք, Հունաստանը մեր տաշնակիցն է, հարավ մի գնացեք, արաբական երկրներ, Քուրդիստան, դա մենք ենք զբաղվում, հա, Թուրքիան միշտ դժգոհում է, որ քուրդերին ամերիկացիք սատարում են, չեն թողում, որ վերջնական ջախջախեն թուրքերը։ Ձեր ցավալապաշտական վեկտորը արևելքն է, ու ստեղ մենք պետք է հասկանանք, Թուրքիան գործիքը Անգլիայի եւ Ամերիկայի համար, որը գնալու է դեպի արևելք, ստեղծի է թուրքական գոտին, կմիավորի այդ բոլոր ռեսուրսները միջին Ասիայի, կդառնա ագին մեծ խաղացող, որը մեծ սպառնալիք է իրենց ներկայացնելու համ Ռուսաստանի, համ Իրանի համար, այսինքն այն երկրների համար, որոնք համաձայն չեն ԱՄՆ-ի եւ Բրիտանիայի իշխանության հետ։ Հիմա նույն Մեծ Բրիտանիան ինչ է ուզում մասնավորապես Սյունիքից եւ Սյունիքից ինչ է ուզում Թուրքիան։ Թուրքիայի ցանկությունների համատեքստում թուրքական լրատվամիջոցում հայտնի հրապարակումը, որ Սերդար Քլըչը հայկական պատվիրակությանը առաջարկել է, որ Սյունիքին տան Կալինինգրադի նմանությունը, հա, ինչ է դա նշանակում Սյունիքի համար, եւ արդյոք Սյունիքի հարցում Թուրքիայի եւ Մեծ Բրիտանիայի շահերը չեն համընկնում, իրենք էստեղ չեն այդ խնդիրը լուծելու համար։ Իհարկե համընկնում են, եւ այդ թուրքական ճանապարհը ինքը Սյունիքով անցնում է իրաց պատկերացրած, որի մասին բազմիցս ասելա, համ Թուրքիայի վերնախավը, համ Իլհամ Ալիևը, այս վերջերս ասես նաեւ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը ասեց, որ թուրքական դարաշրջանը սկսվելու է Սյունիքի միջանցքից, Զանգեզուրի միջանցքից, իրաց բարոպաշարով ասած Կալինգրադի կարգավիճակի մասին, որ ինքը խոսում, անդրադարձ հասկանալի չէ ինքը ինչ ասում, որովհետև Կալինգրադը չունի հատուկ կարգավիճակ, հա, ինքը կիսաէքսկլավային տարածք է Ռուսաստանի, որը չունի ընդհանուր սահման, բայց ունի ծովային սահման Ռուսաստանի մյուս տարածքների հետ։ Ինչ ա ուզում ինքը դրանով ասի, որ Սյունիքը իզոլացվելու է Հայաստանի տարածքից։ Եթե ըստ ձեզ ո՞րն է նպատակը։ Սյունիքը ունի կարգավիճակ Հայաստանի Հանրապետության մարզն է։ Հիմա ինչ ա առաջարկում այս տանդեմը։ Տանդեմը առաջարկում է շատ բարձր բան, վերցնել Սյունիքը իրաց։ Հիմա այդ անում են փուլերով, հա, սկզբից ասում են եկեք մի հատ առանձին կարգավիճակ, հետո այդ առանձին կարգավիճակը քննարկվի, հետո նշաձողը իջեցվի, ոնց որ Արցախի արձմեր ի վերջո ինչ որ ժամանակ դառնա Նախիջևանի վերջո։ Իրաց նպատակը դա, իրանք չեն ենթակցնում։ Այն որ Ալիևը ստեղծել է արևմտյան Զանգեզուր ու ասում է, իսկ արևելյան Զանգեզուրը մնաց հայերին, եւ դա պատմական սխալ է եւ հանցագործություն է, դա ինչի մասին ասում։ Իդեպ նույն բառերը ասում է Երևան քաղաքի մասին։ Այսինքն մենք հստակ արձանագրենք, նոր անցնենք առաջ։ Թուրքիա, Մեծ Բրիտանիա, Սյունիքը ցանկանում են Հայաստանից փոկել, եւ Մեծ Բրիտանիայի ակտիվությունը դրանով է հիմա տարածաշրջանում պայմանավորված։ Թուրքիան ուղիղ դրա մասին ասում, հա, ասում է։ Մեծ Բրիտանիան միջնորդ բաված։ Մեծ Բրիտանիան ուղիղ չի ասում, բայց եթե մենք ընկալում ենք այնպես, որ Մեծ Բրիտանիան է Թուրքիայի կուրատորը, հենց նույն Բայրակտարը իրանց տրամադրել է տեխնոլոգիան Մեծ Բրիտանիան եւ այլը, որը Թուրքիան այնտենց ուժը խաղացով դարձրեց եւ այլը,
Ապա այո, կարելի է ասել, որ այդպես է։ Սյունիքի հարցում, եթե այս հստակեցումը մտցրեցինք, տեղափոխվում ենք Տավուշի մարզ։ Տավուշի մարզում ինչ են ուզում անել։ Նիկոլ Փաշինյանն օրերս Մամլո Ասուլիսով հանդես եկավ եւ շատ հստակ ասաց, որ Տավուշի մարզից, այո, գյուղերը հանձնելու Ադրբեջանին։ Ինքն ասում է, ես ինչ հանձնելու, դա Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ չի, բայց որ հանձնելու է, այդ մասին հստակ ասաց, ավելին ասաց, որ առաջիկայում կլինի այդ գյուղերում եւ կխոսի գյուղացիների հետ։ Լավ, Տավուշը ինչ կերպ են ուզում ձևեն։ Տավուշի հարցով իրականում, եթե մենք խոսենք, հենց Գրանադայում արդեն պարզ էր, որ Տավուշի այս գյուղերը ինքը հանձնելու է, որովհետեւ երբ որ ինքը ճանաչեց 86-600-ը հստակ այս տիվը, սա նաև այս գյուղերն է, որովհետեւ Ադրբեջանը այս գյուղերը ինքը ընկալում է այդ 86-600-ի մեջ, այո։ Սա հասկանալի է։ Հիմա ինչի են դա ադրբեջանցի կանում։ Կարող են մի քիչ սпасել, չէ՞, հանգստանա ամեն ինչ, ինչ են անում, որովհետեւ իրանք պատրաստում են նոր ռազմական ագրեսիայի Հայաստանի դեմ։ Այո, Տավուշի առաջնագիծը շատ լավ պատրաստված է, կառուցված է դեռ տարիներ առաջ, եւ եթե իրանք ստանան այս գյուղերը, ապա մեր ամբողջ առաջնագիծը քայքայվելու է, ու իրանք հսկայական հնարավորություն է բացվում Ադրբեջանի համար։ Այսինքն մի փոքր եկեք մանրամասնենք, որ ամենասովորական քաղաքացին հասկանա ինչ է տեղի ունենալու գետնի վրա, ինչ է տեղը։ Գետնի վրա հանձնվելու են հենց մեր առաջնագիծը, այն կաղավորված մեր դիրքերը։ Այսինքն երբ ինքը որ ասում ես գյուղերը հանձնելու է, գյուղի տարածքները, ճանապարհները, ինքը նաև հանձնելու է կաղավորված առաջնագիծը։ Հենց այդտեղ անցնում է առաջնագիծը, իհարկե, այդ առաջնագիծը հանձնվելու է, չգիտեմ որտեղ ու չգիտեմ երբ նոր առաջնագիծը երևի ստեղծվելու կամ չի ստեղծվելու։ Իսկ դա նշանակում է, որ ադրբեջանցիք երբ ուզեն, ուր ուզեն կմտնեն, ոնց որ 21-22 թվականներին էր տեղի ունենում Սյունիքի եւ Այզորի մասում, նրա այնպես պատճառով, որտեվ այդտեղ մեր բանակին մեղադրելու չէ դքան, որտեվ նախ հրամանը ինչ էր, սկսենք դրանից, գրակել չգրակել, դե մայիսին ակնհայտ չգրակելու հրաման կար 21 թվի։ Իսկ երկրորդը այդ գիծը տղեկը իրան ձեռներով էին փորում այդ ժամանակ։ Այսինքն իսկ հետո ադրբեջանցիք որ դեզում ասում են, որտեվ շատ մեծ է այդ սահմանը, ինքը շատ մեծ է ու հնարավոր չի այդ բարդ իրավիճակում, անհարմար իրավիճակում, որը որ ստեղծվել է հիմա, կարավորել է ամենը։ Մյուս բանը, ինչ որ Ադրբեջանը ստանում է, նա կստանա Հայաստանին սնող գազուղին, որը գալիս է Վրաստանից, ինքը այդ մասը կստանա, ու ոնց որ Արցախի գազներ բացում փակում, այդտենց բացել փակելու է Հայաստանի գազը, ինքը ստանալու է ճանապարհը, որը կապում է Հայաստանի Վրաստանի հետ։ Այո, մենք էլի ճանապարհ ունենք, ու Փաշինյանն ասում է, մի հատ էլ շրջանցող կկառուցենք, բայց դեֆակտո հիմա ստանալու է, ոնց որ Գորիս կապանը ստացավ։ Ունենք այլ ընտրանքային ճանապարհ, որը շատ ավելի վատն է ու դժվար անցանելի է, բայց ունենք, Վրաստանն էլ ունենք, բայց հենց քիչ-քիչ ճանապարհ առ ճանապարհ մենք հայտնվում ենք Ադրբեջանի աշխարհակահայական հսկողության տակ, կոմունիկացիոն հսկողության տակ։ Պարոն Իգիթյան, երբ դուք ասում եք, որ Ադրբեջանը հարձակման կանցնի Հայաստանի ուղությամբ, նկատի ունեք Տավուշի գյուղերը վերցնելուց հետո հարձակման կանցնի, թե հարձակման պատճառ կդառնա Տավուշի գյուղերը ստանալը։ Փաշինյանը ճանաչելով 86-600-ը մեծ լեգիտիմ առիթ է տվել Ադրբեջանին հարձակվելու համար, որովհետև ոնց որ Փաշինյանը այս քարտեզն է բռնում, նույն ձև Ալիևը բռնելու է այդ թուղթը, որը ստորագրել է Փաշինյանը, ասել է, նայեք, Հայաստանը պաշտոնապես ճանաչել է, որ սա Ադրբեջանի տարածք է։ Ես գործում իմ տարածքի մեջ, ի՞նչ եք ինձնից ուզում։ Ու դա ահագին լեգիտիմություն է իրան տալու ռազմական գործողությունների համար։ Իսկ նկատի ունեք լեգիտիմություն, որի պայմաններում նրա ձեռքը արևմուտքը չի բռնի։ Իրա ձեռքը արևմուտքը ոչ մի դեպքում չի բռնի, ասեմ ինչի, որովհետև արևմուտքը բազմիցս ասել էր, որ էթնիկ զտումը Արցախում, հայերի մասսայական զանգվածային դուրսմղումը Արցախից եւ այլը, դա կարմիր գիծ է, դա չպետք է տեղի ունենա, այդ ժամանակ արևմուտքը կարձագանքի անընդունելի է, մենք տեսանք, որ շատ լավ ընդունելի է, ոչ մի կարմիր գիծ իրականում Ադրբեջանի դեմ արևմուտքը չի գծել։ Այդ հանցագործությունից հետո պատժամիջոցների հարցը Ադրբեջանի դեմ սկի չի քննարկվել, ավելին Ալիևը խախտելով հենց ադրբեջանական օրենքները գնացել է քվարկել Արցախում, որտեղ ինքը երբեք գնացված չի եղել, եւ դրանից հետո ստացել է Եվրոմիության կողմից շնորհավորանք։ Ավելին, հենց Ալիևը ասել է, որ ԱՄՆ-ի շնորհիվ ինքը դարել է Եվրոմիության հիմնական
գործընկեր եւ մատակարար էներգետիկ ոլորտում, այսինքն մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ռեալ արևմուտքին պետք է, ինքը նրա դաշնակիցն է, ինքը ու միայն իր գազի մասին չի խոսքը, ինքը շատ արևմուտքը շատ մեծ պլաններ ունի այս տարածքի հետ կապված, ու Ադրբեջանը այդ խաղի մի մաս է կազմում։ Ոչ մեկ իր հանդեպ ոչ մի բան չի անել։ Տավուշի հանձնվող գյուղերի հետ կապված, պանի Գիթյան, այնտեղ տեղակայված են ռուսները, հա՞։ Ռազմական հենակետեր ունեն այնտեղ ռուսները։ Այս դեպքում մենք ինչ ենք ունենալու։ Ստացվում է ադրբեջանցիները ռուսների հետ են կռվելու։ Չեմ կարծում։ Ռուսները գնալու են այդտեղից գյուղերը տան ադրբեջանցիներին, ի՞նչ է տեղի ունենալու։ Ռուսները նույն ձև ասելու են, ձեր վարչապետը արդեն ճանաչել է այս գյուղը ադրբեջանի մաս։ Բայց ինչու են իրենք եկել տեղակայվել։ Երբ որ եկել տեղակայվել են, դեռ չեր ճանաչել։ Ինչու միչև հիմա դուրս չեն գալիս այդ դեպքում։ Դուրս կգան։ Մենք հենց հիմա իրենց կասեն դուրս եկեք, դուրս կգան։ Խնդիրը որն է, կամ էլ կմնան ադրբեջանի տարածքում արդեն դե յուրը։ Ռուսները, ինչպես որ Արցախում են, իհարկե։ Վերադառնալով այս քարտեզին, Փաշինյանն ասուլիսի ամբողջ ընթացքում պարբերաբար նաև ձեռքում պահում էր Արծվաշեն Ակլավի այդ մակետը։ Իդեպ սխալ տեղ էր պահում։ Սխալ տեղ էր պահում, այո։ Հիմա գյուղերը հանձնում է Արծվաշենը, վերցնում է, որ ինչ անի, եւ վերցնում է Արծվաշենն ինչպես է օգտագործում Հայաստանը, երբ չկա համապատասխան կոմունիկացիա։ Չեմ կարծում, որ Ադրբեջանը ինչ որ բան Հայաստանին կտա, նման նկատի ունեք Տավուշի գյուղերը կվերցնի առանց Արծվաշենը փոխանակելու։ Հա։ Ադրբեջանը երբեք ոչ մի բան չի տվել որևէ այդ այս բաներում, երբեք ոչ մի բան չի տվել, չեմ կարծում, որ դա, բայց եթե խոսքը լինի նրա մասին, որ իրականում պետքա դա տան ու ստանան այս գյուղերը, այսինքն մեր առաջնագիծը, գուցե այդ քայլին գնան, հետո էլ կվերցնեն Արծվաշենը, բայց գուցե եւ գնան այդ քայլին, որովհետեւ իրանց համար շատ կարևոր է նաև այս ճակատում առավելություն ստանան։ Իսկ ինչ վերաբերում է ռուսներին, վերջերս Նիկոլ Փաշինյանի հետ պարբերաբար հանդիպող հակառուս մեկ այլ գործիչ լրատվամիջոցներից մեկի զրույցում ասում էր, որ հիմա ռուսները դուրս կգան Զվարթնոց օդանավակայանից, այնուհետև ներքին հանդից, այնուհետև 102-րդ ռազմաբազայից, եւ արդյունքում կստացվի այնպես, որ Փաշինյանը ռուս սահմանապահներին եւ ռուս զինվորներին կճանապարհի տուն։ Փոխարենը Եվրամիության դիտորդները կամ, չգիտեմ, Եվրամիության կողմից որևէ այլ զորք, թեև նա քաղաքական մարմին է, հա, ռազմական չէ, գալու է փոխարինի ռուսներին, թե Հայաստանն ունի այնքան ներուժ, որ ռուսներին փոխարինի հայերով եւ այդ համապատասխան տեղերում իրականացնի ծառայություն։ Հայաստանի ներկայ աշխարհությունը ինքը չի մտածում ունի ներուժ թե չէ Հայաստանը, որ ինքնուրույն ապահովի անվտանգությունը, ինքը ասում է շատ բարձ բան, անվտանգությունը Փաշինյանը բազմից ասել է։ Անվտանգությունը այն ժամանակ չէ, որ դու ունես ամուր սահման, այն ժամանակ է, երբ որ դու պայմանավորվել ես քո հարևանների հետ։ Թուրքերի հետ ի՞նչ պայմանավորվել։ Հիմա ասենք 102-րդ ռազմաբազայից անում է։ Հա, լավ, պայմանավորվել ենք, բայց ո՞րն է երաշխիքը, որ չեն մտնի Գյումրի։ Իհարկե չկա ոչ մի երաշխիք, ու այս ամենը թուլկետն է իրանց, որ իրանք ասում են, մենք կպայմանավորվենք, խաղացան դարաշրջանը կլինի, ու ոստեղ հարց է, իսկ ով է դրա գարանտը, ով է երաշխավորելու, որ հենց այդպես էլ նորով, մի անգամ արդեն հայտարարել էին խաղացան դարաշրջան, հա, 21 թվականին, եւ ինչ ստացանք դրանից, ստացանք 21 թվական երկու մեծ ագրեսիա, 22 թվական եւս մեկ անգամ, մի քանի անգամ, ու 23 թվականի այդ ինքը զտումը Արցախում։ Հիմա սա է իրանց քաղաքականությունը։ Իրանց քաղաքականությունը եւս մեկ անգամ պետք է շեշտենք, որևէ կապ չունի Հայաստանի պետական եւ ազգային շահերի հետ, որևէ կապ չունի Հայաստանի հանրապետության անվտանգության ապահովելու հետ։ Իրանք կապ ունեն Մեծ Բրիտանիայի, Թուրքիայի եւ ուրիշ երկրների շահերի սպասարկման հետ։ Այստեղ միանշանակ մենք կարող ենք զուգահեռներ տեսնել, ինչ են նրանք ուզում, ինչ են ցտեղ ասում։ Այսինքն չի բացառվում, որ 102-րդ ռազմաբազայի զինվորներին ճանապարհ են տուն, եւ փոխարենը Եվրամիության դիտորդները չգան այդ հայ-թուրքական ամբողջ սահմանը պահելու։ Եվրո դիտորդները ընդհանրապես սահման չեն պահում, իրանք դիտում են։ Հա, այսինքն բարբերաբար այդ իրանց Թեկուզ գան դիտելու։ Վերջերս առաջարկեր չէ եղել, հա, այ նույն հայ-թուրքական սահմանին կանգնեցնել իրենց։ Հնարավոր է մենք ժամանակից առաջ ընկնենք, հանենք, բայց փոխարենը չգան, դա եմ ուզում հասկանալ։ Ենթադրում եմ, որ կգան, կդիտեն, բայց դա ոչ մի բան չի տալիս։ Այդ դիտորդական առաքելությունը ինքը, եթե ուղիղ ասենք, ինքը ոչ մի բան է անվտանգության ապահովելու տեսանկյունից, ավելին ասեմ, եթե կրակոց լինի, իրանք դա ասել են, եթե կրակոց, իրա պրոտոկոլի մեջ է գրած, եթե կրակոցներ լինեն, իրանք դուրս կգան այդ տեղից, որտեղից որ կրակում են, իսկ եթե ընդհանրապես պատերազմական վտանգ լինի, իրանք կլքեն Հայաստանը։ Սա շատ բարձ բան է։ Հապկին, եթե վերադառնանք, ՀԱՊ գլխավոր քարտուղարը Հայաստանի իշխանությանը սթափության կոչ արեց այն բանից հետո, երբ Հայաստանի իշխանության ղեկավարն ասեց, որ այո, մենք նաև կարող ենք դուրս գալ
հապկից, մյուս կողմից կա հակառակ տեսակետը, որ Փաշինյանն ընդամենը քաղաքական հայտարարություններ է անում Եվրոպային դա ցույց տալու համար, խոշոր հաշվով ինքը, այսպես ասենք, քաղաքական մահապարտ չէ եւ հապկից այնուամենայնիվ դուրս չի գա։ Որ տեսակետին եք դուք հարում։ Իմ կարծիքով ինքը դուրս կգա, այսինքն ինքը եթե ստացվի, այդ քայլերը ինքը անում է հենց դուրս գալու համար։ Տեսեք նարատիվը ոնց է փոխվել։ Եթե առաջ բոլորը գիտեին, որ ռուսական զորքերը եւ սահմանապահ եւ բանակը ապահովում են Հայաստանի անվտանգությունը մեր զինված ուժերի հետ զուգահեռ, մեր հետ միասին, ապա ինչ որ ժամանակ անց Փաշինյանը նոր թեզ գցեց դաշտ, ասեց իրանք ոչ թե անվտանգությունն ապահովում, այլ իրանք վտանգ են ներկայացնում, սպառնալիք են, այո։ Հիմա արդեն խոսքը, ու ասում եմ, մենք պետք է ինչ-որ բան հստակեցնենք հապկի հետ, մենք պետք է խոսենք, հասկանանք, մենք պետք է անդեղ լինենք, թե պեչի, հիմա արդեն հստակ է ասում, մենք հապկից դուրս կգանք, հստակ ասում։ Եթե ասում է չտա հստակ գնահատական որն է Հայաստանի սահմանը։ Եթե, բայց այդ արդեն ասված է խոսքը, մենք հապկից դուրս ենք գալու, Հայաստանը հապկից դուրս է գալու, եթե եթեներով արդեն այնտեղ խոսքը գնում է իհարկե, բայց միանշանակ այդ բանը կա, որ արևմուտքին ցույց տալու ինչ որ բան պետք է ունենան, այսինքն շատ բան իրանք անում են ցույց տալու համար, բայց արևմուտքը միամիտ չի, ու ինքը ասել է շատ լավ, էս արեցիք, հիմա մյուսը արեք, ու ինչքան շատ են իրանք խոսում, ինչքան շատ են իրանք այդ ցույց տալու համար դա անում, այնքան շատ իրանք ընկնում են այդ թակարդի մեջ։ Լսում ենք նույն հակառուսների կողմից, որ այ ռուս սահմանապահները Զվարթնոց օդանավակայանից պետք է հեռանան եւ Հայաստանն ունի շանս Եվրամիության հետ վիզաների ազատականացման։ Մյուս կողմից լրատվամիջոցը պաշտոնապես հարցում է ուղարկում Մարդկորս նախարարություն, ասում է վիզաների ազատականացման ժամկետների հետ կապված ինչ կա, հարգելի ԱԳՆ, ասում է տեղյակ չենք, գաղափար անգամ չունենք ժամկետների երբ կլինեն, եւ ընդհանրապես արդյոք Հայաստանը Եվրամիության հետ վիզաների ազատականացման կասնի, որովհետեւ դա կախված է ԵՄ անդամ բոլոր պետությունների կոնսենսուսից, այսինքն շատ հստակ ասում է ժամկետներ մեզնից մի էլ ուզեք, մենք չենք իմանում, տեղյակ չենք։ Ընդհանրապես մեկ հարցության մեջ դիտարկել այդ Զվարթնոցի սահմանապահների հարցը, վիզաների հարցը, դա անհետեցություն է, որովհետեւ այսինքն ինչ վիզային լիբերալիզացիայի ռեժիմը հասկացանք, մյուս կողմից դու ունես ռազմական անվտանգության հարց, որ դու թույլատրում ես քո անվտանգությունը, դու դուրս ես հանում քո այն երկիրը, որը որ պարտավորված է, ինքը դաշնակից է, ինքը պարտավոր է քեզ աջակցել, ինչ որ չափով անում, ինչ որ չափով չեմ, բայց այդ պարտավորությունը դու ասում ես, չէ, դու դուրս արի, դու ինձ պետք չես, ստեղից դուրս արի, դու դեից դուրս կգաս, չենք բացառում, որ եւս ուրիշ տեղից դուրս կգան եւ այլն, ու դրա փոխարեն կստանանք կամ չենք ստանա վիզային այդ ազատականացում։ Հիմա եթե նաև ստանանք, սա անհամեմատելի բաներ են։ Իդեպ չենք է ստանում, շատ ճիշտ նշեցիք, որ մեկը մյուսի հետ կապ չունի, բայց ընդհանրապես այդ մի հարթակ դնելը, դա ինքը իրանով աբսուրդ է։ Չի ստացվում, որ Հայաստանի իշխանությունը անընդհատ, այսպես ասած, խափվում է Եվրամիությունից տրվող հայտարարություններով, գետնի վրա չի ստանում ոչինչ, եւ արդյունքում չի բացառվի, որ հապկից էլ դուրս գա, ՆԱՏՕ-ը էլ չգնա, տեխնատությունն էլ չստանա Եվրամիության անդամության, տեխնատու էլ չդառնա, ու ստիպված լինի հարավային Կովկասում դառնալ ոչ բլոկային պետություն իր դառը հետևանքներով։ Կարա տենց բան լինի, ոչ բլոկայինը ինչա նշանակում, որ Հայաստանը մնում է մենակ առանց դաշնակից, եւ լինելու է միակ պետությունը, որը չունի դաշնակից եւ ունի շատ մեծ ռազմական խնդիրներ, մարտահրավերներ եւ չունի դաշնակից։ Իդեպ Ադրբեջանում արդեն ասում են դրա մասին, որ Հայաստանը չպետք է լինի բլոկային պետություն։ Մա Ադրբեջանը բլոկային պետություն չի, դուք էլ պետք է բլոկային չլինեք։ Ադրբեջանը բլոկային չի, բայց ունի Թուրքիա, ունի Բրիտանիա, ունի Իսրայել, ամենը։ Հայաստանը եթե չլինի բլոկային, ինչ որ իրանք այդ նշանակում է, ռեալ չունենա որևէ դաշնակից, այսինքն երբ ուզեն, ինչ ուզեն անեն։ Այսինքն ձեր դիտարկմամբ ոչ բլոկային պետություն դառնալու գաղափարը պարտադրանք է ադրբեջանական կողմից։ Ադրբեջանը խոսացել է դրա մասին, ենթադրում եմ, որ այո։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Սրուցակիցս այսօր Կարեն Իգիթյանն էր, այսօր այսքանը, ցտեսություն։